Կալանքի միջնորդությունը ներկայացվել։ Պարոն Ղուկասյանին տեղափոխում են դատարան, հա։ Այս բայի դրությամբ դեռևս միջնորդությունը որքան հասկանում ներկայացված չէ, բնականաբար չէ կարող ներկայացվածներ, որովհետև նոր են մեղադրանք առաջադրում։ Եվ ամենայն հավանականությամբ միջնորդությունը ներկայացնելու հետ միաժամանակ նաև պարոն Ղուկասյանին կտեղափոխեն դատարան։ Այս բայի դեռևս պարոն Ղուկասյանը հակառակություն կոմիտում է։ Շտապօգնության մեքենան իր համար է։ Չէ, ինքը չեմ ասի առողջական վիճակը նորմալ է, բայց շտապօգնության մեքենան իր համար չի եղել։ Մի բան ճանապարհին ինչ-որ մտածում գործադրվել է, Այս բային մեկ նման տեղեկություն անձամբ ես չունեմ։ Իսկ մեղադրանքի մասով ինչ ասում եք, ձայնագրությունի վերջո ինչ ձայնագրություն է, երբ է եղել, ինչ խոսակցություն է եղել։ Նայեք 4 միլիոնը։ Սկզբից հաղորդագրություն էին, որ տարածվեց դրվագների մասին, թե բրապորի շինությունները օրինականացնելու եւ այլն։ Այդ դրվագներով որևէ մեկի ժամանակ պարոն Ղուկասյանը չի եղել համայնքի ղեկավար։ Այդ դրվագները վերաբերվել են 24 թվականի դեկտեմբեր, հոկտեմբեր եւ 25 թվականի փետրվար ամիսներին, որի ժամանակ Պաշտոնակատարն այլ անձ է եղել, դուք գիտեք ով է եղել։ Բայց չի հետքում, որ դա իր խոսակցությունն է, պարոն Հայրապետյան։ Նա վերջի ձայնագրության հետ կապված։ Ձայնագրության այդ հատվածական տարածումը, որը եղավ լրատվական միջոցներում, այդ հատվածական տարածություններում որևէ խոսք չկա կաշառքի մասին։ Ընդ որում Վարդան Ղուկասյանին չեն էլ մեղադրում կաշառք ստանալու համար, այսինքն որ որևէ մեկից կաշառք ստացել։ Մեղադրանքը վերաբերում է նման, որ իբր որևէ մեկից պահանջել է, չի ստացել։ Պահանջել է կաշառք, բայց Պարոն Ղուկասյանը իր մեկնաբանությունը տվել է։ Նախ հերքել է որևէ մեկի հետ գումարային որևէ խոսակցություն լինելը։ Շատ մանրամասներ չեմ ասել, բայց ամեն դեպքում ցանկացած խորհրդակցությունների ժամանակ պարոն Ղուկասյանը բոլորի հետ խոսում է մեկ գումարների մասին։ Եթե ինքնակամ շինությունները կօրինականացվեն, ինչքան կկազմի դրանց գույքահարկը։ Եվ անօրինական շինությունները օրինականացնելու պարագայում քաղաքային բյուջե ինչ գումարներ կմտնեն։ Խոսքը եթե անգամ եղած լինի, կարող է եղածնել բացառապես դրա մասին։ Ինչ վերաբերում է ձայնագրություններին, կրկնում եմ, թե ավել բան ունեն, ավել տեղեկություն ես չունեմ։ Ամեն դեպքում հրապարակված ձայնագրությունների մեջ դրանք կոնտեքստից դուրս խոսակցություններ են, որոնք կարող են վերաբերված լինել բացառապես գույքահարկերին կամ օրինականացման վճարներին։ Մեկ նրբություն, կներեք սա, մեկ նրբություն։ Վարդան Ղուկասյանը ցանկության դեպքում անգամ որևէ ապօրինի շինություն չէր կարող օրինականացնել այն բարձ պատճառով, որ դրա ժամկետը լրացել է։ Գյումրի քաղաքում մինչև 2004 թվականն է հնարավոր եղել անօրինական շինությունները օրինականացնել։ Եվ հիմա ցանկության դեպքում անգամ անհնար է դրանք օրինականացնել։ Եթե օրինականացվում է անօրինական շինությունը, քաղաքային բյուջե եւ օրինականացման համար եւ հետագայում գումարներ են մուծելու։ Հիմա Գյումրու համայնքապետարանը դիմել է կառավարությանը առաջարկով, որպեսզի նոր ժամկետ սահմանեն ապօրինի շինությունները օրինականացնելու։ Եվ դրա համար կա նաև հաշվարկ, թե այսքան 1000 ապօրինի շինություն օրինականացնելու դեպքում ինչքան գումարներ կմուտքագրվեն բյուջե։ Հայոյանքներում են ուղղված։ Ինչ է։ Հայոյանքներում են ուղղված։ Ախ այդ հայոյանքները կոնտեքստից դուրս անհասկանալ է դրանքում կարող է խոսքի մեջ էլ եղած լինեն կամ առհասարակ Վարդան Ղուկասյանը չի ընդունում այդ խոսակցությունները իր կողմից կատարված եղած։ Հայրապետյան, այսինքն այդ ձայնագրությունը մոնտաժված է, կտրած կծրած։ Կարող է մեկ այլ խոսակցությունից վերած կծրածն է մեկ այլ խոսակցության, օրինակ մեկ խոսակցության մեջ առհասարակ ձայն չի լսվում, միայն այնտեղ գրավոր տեքստն է հրապարակվում։ Ես ինչ եմ անում, դրանք ինչ ձայնագրություններ են։ Ամեն դեպքում այդ ձայնագրությունների ամբողջական տարբերակ ունենալու դեպքում կհիշի միգուցե անձը թե կոնկրետ որ դեպքին եւ ինչին է վերաբերվել եւ հստակ բարձրաբանում կնա, իսկ կդորների մեջ հիմա օրինական ճանապարհով են այդ ձայնագրությունները արվել գաղտնալսումները։ Բացի ձայնագրության հրապարակ մենք այս փուլում որևէ հարց չենք դեռ բարձրացնում, որտեղ նոր մարդուն մեղադրանք առաջադրին, այսինքն որևէ process չկա։ Հիմա այդ ձայնագրությունները եղել են, չեն եղել, օրինական են եղել, չեն օրինական չեն եղել կամ ստեղծվել են եղել ինչ-որ արհեստական միջոցներով, այդ հարցերի պատասխանը Պարոն Հայրապետյան, դա գտվել։ Այս բայտը ասել օրինակ պարոն Ղուկասյանը իրենից կաշառք ոչ, չկա նման բան։ Իսկ ենթադրյալ կաշառք տվողը ով է, ուր է։ Մարդը չի ճանաչում այդ ամենը։ Ներողություն Իսկ այդ մարդուն հայտնաբերել է։ Այդ հարցը երևի իրեն պետք է տա, բայց վստահաբար եթե հայտնաբերած լինեին մեղադրանքի որոշման մեջ նշված կլիներ։ Պարոն Հայրապետյան, եթե հստակեցնենք այս պահին, հա, ինչ մեղադրանք է առաջադրվել, դուք ինչ եք պատրաստվում անել ձեր հետագա գործողությունները։ Այս բայի դրությամբ խոշոր չափերի կաշառքի պահանջի մասին է խոսքը, որ իբր խոշոր չափի կաշառք է պահանջել։
Առաջադրվել է, հայտնի է ումից, բայց մեղադրանքի որոշման մեջ չի նշված, որ որևէ մեկը ասել է, որ Վարդան Ղուկասյանի հետ կաշառքի շուրջ համաձայնություն է ձեռք բերել, այլ մեղադրանքի մեջ ըստ էության նշում է միայն օպերատիվ ճանապարհով ձեռք բերված ինչ-որ տվյալների մասին։ Այսինքն դատավարական իմաստով ապացույցի մասին որևէ տեղեկություն չկա։ Պարոն Հայրապետյանից մյուս ձերբակալված այսպես են 7 անձինք, ինչ ձևով են կապվում պարոն Ղուկասյանի հետ, ինչ կապերով, թելերով, գործողություններով։ Ոչ, եկեք տարանջատենք, էլի։ 7 անձանք, 7 դրվագներ են նկարագրված, ընդամենը մեկն է վերաբերվում Վարդան Ղուկասյանին։ Ես հասկանում եմ, որ իշխող կուսակցության համակիրները սկսեցին շտապել եւ կաշառքների շղթա ներկայացնել, թե իբր տեսեք, այսքան ընդամենը մեկ դրվագն է վերաբերվում Վարդան Ղուկասյանին։ Այն մնացած ձերբակալությունները չի իրականացվել Վարդան Ղուկասյանի դրվագի շրջանակներում։ Այլ գործ է, նույն գործի մեջ այլ ժամանակահատվածում դեպքեր են, որի ժամանակ Վարդան Ղուկասյանը չի եղել համայնքի ղեկավար։ Եթե այդ ընթացքում որևէ մեկը կաշառք է վերցրել խմբի կազմում, այդ եւ խումբը եղել է համայնքի ղեկավարը կամ համայնքի ղեկավարի պաշտոնակատարը, այդ ժամանակ այլ անձ է եղել համայնքի ղեկավարը։ Մի բան հասկանեք, 8 անձ ձերբակալվել է, ներառյալ գործող քաղաքապետ Վարդան Ղուկասյանը, բայց բոլորին նույն մեղադրանքն է առաջադրվել, կաշառք ստանալ, այդ 4 միլիոնը բոլորի մեջ պետք է բաժանվեր։ Ասում եմ, մյուսները եւս տարբեր դրվագներ կան 24 թվականի դեկտեմբեր, հոկտեմբեր, 25 թվականի փետրվար։ Բոլորին փաթեթը որոշեցին։ Դե հենց որպեսզի Վարդան Ղուկասյանի շուրջ աղմուկը մեծացնեին։ Եվս մեկ անգամ որպեսզի Վարդան Ղուկասյանի շուրջ արհեստական աղմուկ Այսինքն խմբակային ինչ-որ մեղադրանք, անհատական 8 առանձին քրեական վարույթներ է նախաձեռնվել։ հիմա միացվել են, բայց դրանք նախաձեռնվել են առանձին տարիների դրվագներով, պարոն Հիմա նայեք 4 միլիոնը, ախր դուք ասում եք 4 միլիոն, քրեական վարույթը առհասարակ 4 միլիոնի մասին չէ։ Քրեական վարույթը 24 թվականի դեկտեմբեր, հոկտեմբեր, փետրվար ամիսներին կատարված բազմադրվակ ենթադրյալ ինչ-որ գործողությունների մասին է, որը Վարդան Ղուկասյանին չի վերաբերվում։ Վարդան Ղուկասյանին վերաբերելի ինչ-որ հատված են վերցրել, կպցրել են այն մյուս բազմադրվակ գործերին, որպեսզի մեկ գործի շրջանակներում արհեստական աղմուկ ստեղծեն, որ Վարդան Ղուկասյանի վերաբերյալ այսպիսի գործ է բացահայտել։ Ճարտարապետը ինչ առնչություն ունի այս գործին, պարոն Ղուկասյանի հետ, որովհետեւ դրվագով կապվում է պարոն Ղուկասյանի դրվագին։ Կոնկրետ պարոն Ղուկասյանի դրվագին այո կապվում է։ Ինչ ձևով մանրամասն։ Դե հիմա ես չեմ կարող շատ բաներ ասել, իբր թե մոտավորապես այն, որ իր միջոցով ինչ-որ մարդկանց հետ ինչ-որ համաձայնություն է ձեռք բերվել։ Միայն ճարտարապետի դրվագն է առաջվում պարոն Ղուկասյանի։ Ճարտարապետի դրվագ կա նաև այլ ժամանակաշրջանում, որի հետ Վարդան Ղուկասյանը կապ չունի։ 2 ամսով է, նախ չեն կարող 3 ամսով, բայց ձերբակալման որոշումը կայացվել է դատարան խափամիջոց կալանք ընտրելու հարցի քննարկման համար։ Չեմ կարող ասել։ Սարիկ Մինասյանն էլ ներգրավեցան։ Չեմ հավատում։ Կամաց իրաց վրա։ Չեմ հավատում։ Օրենքի դաշտում ամեն ինչ հնարավոր է։ Այսօրվա քաղաքական իրավիճակում բացառում։ Դուք հետագայում գործեն կներեք էլի։ Դուք հետագայում հնարավոր է օրինակ միջնորդեք, որ Սարիկ Մինասյանը օրինակ ներգրավե։ Նայեք, ոնց որ ասում են, այս պայտերությամբ մուշնել է իրենց սերը, մեղնել է իրենց սերքը։ Վստահ եմ իրենց մոտ իրական դեպքերի ձայնագրությունները կան։ Եվ այդ ձայնագրությունների մեջ համոզմունք ունեմ, թե իրական շղթաները բոլորին լավ էլ հայտնի է, եւ այդ իրական շղթան գործել է մինչև Վարդան Ղուկասյանի քաղաքապետ դառնալը։ Բայց ինչու դրանք դա չեն անի։ Միանշանակ չեն անի, որովհետև ես կրկնում եմ, այս process-ը ամենևին կաշառքի մասին չէ։ Կաշառք բառը օգտագործում են բացառապես մեկ նպատակով, որպեսզի Վարդան Ղուկասյանի հետ կապված քաղաքական process-ները փորձեն կոսկել այդ կաշառք բառի տակ ընդամենը։ Հակառակ դեպքում, եթե դուք ունեիք այդքան շատ ապացույցներ փետրվարից սկսած, անցած տարվա նույնիսկ հոկտեմբերից սկսած, ինչու մինչև հիմա օրինակի համար Սարիկ Մինասյանին կամ նույն գլխավոր ճարտարապետին գրեթե 1 տարի առաջ տեղեկություն ունեիք, ինչու 1 տարվա մեջ ոչ մի բան չի կան։ Հիմա դուք ինչ եք պատրաստվում անել։ Այս պայթրությամբ փորձել ամեն ինչ անել, որպեսզի ապօրինի միջնորդությունը կալանքի մասին մերժվի։ Առաջնային նպատակը դե դադարանում պետք է գնանք, որ դա անենք։ Առաջնային խնդիրը դա է։ Հիմա պարոն Ղուկասյանը ներսում է, հիմա դուրս է բերելու։ Ներսում է, հա, երբ որ դատարան միջնորդություն ներկայացրեցին, իրեն տեղափոխեն։ Չէ, դες չեն ներկայացրել։ Ներկայացրել են հակակոռուպցիոն փոխանցում։ Չեն կարող ներկայացնել, եթե ներկայացել են միջնորդություն,
ուրեմն դա հերթական ակնհայտ ապօրինությունն է։ Դուք Անհնար է Ինչ է անձին սպասում, որ- առանց մեղադրանք առաջադրելու, մեղադրանք առաջադրելու process-ը նոր ավարտվեց։ Եթե նրանք միգուցե արդեն կալանքի որոշումներ կա, դա էլ է հնարավոր, իսկ բան չունեմ ասելու, Վարդան Ղուկասյանին կալանավորելու միջնորդություն է ներկայացվել, այո։ ներկայացվելու թե ներկայացվել։ Ներկայացվել դատարան։ Եթե դա ճիշտ է, դա ակնհայտ ապօրինի է։ Կոմիտեներ փոխանցել։ Օրենքը հետևյալն է, նախ անձին պետք է ներգրավեն մեղադրյալ ներգրավելու համար մեղադրանք պետք է առաջադրեն, որից հետո նոր մեղադրյալի հետ միաժամանակ խափանման միջոցի միջնորդությունը ներկայացնեն դատարան։ Մեղադրանք առաջադրելու process-ը 5 րոպե առաջ ավարտվեց։ Ես դուրս եկա, նոր ավարտվեց, դուրս եկա։ Այսինքն ենթադրվում է, որ կալանքի միջնորդությունը պետք է հաջորդի դրան։ Չի կարող նախորդի դրան։ Օրենքի տեսակետից։ Սա ինչի մասն է խոսքը։ Այն մասին է վկայում, որ կալանքի որոշումներ է միգուցե արդեն պատրաստ, եթե ամեն ինչ այսպես ժամանակից առաջանան։ Դուք հիմա զայնագրություն կերտեք համարում։ Ես ձայնագրությանը նախ ծանոթ չեմ, երկրորդը ձայնագրությունը համարում եմ ոչ վերաբերելի որևէ անօրինական գործողության, դա վերաբերելի չէ։ Այդ ձայնագրության մեջ կա կաշառք պահանջի մասին որևէ բան։ Մի հատ հատված է, թե դրան նախորդը ինչ է եղել, հաջորդն ինչ է եղել, մեջտեղն ինչ է եղել, որևէ մեկը չգիտի։ Պարոն Հարապետյան, այդ ձայնագրությունը հեռախոսային գաղտնա լսում է, թե աշխատասենյակում, որտեղ տանը ինչ միջավայրում է եղել։ Իմ պատկերացմամբ դա ոչ թե հեռախոսային խոսակցությամբ, այլ հեռախոսով իրականացված ձայնագրությունը, որը կարող է իրականացնել եւ հեռախոսային խոսակցությունը եւ դեմարդել բան։ Իսկ այն մնացածը, որը կար ըստ էությամբ Չէ, այդ ձեր ասած դրոնովը, դա օպերատիվ նկարանում է։ Եթե մենք նայում ենք օրենքի տեսակետից, դրանք կապացույց չեն։ Անկախ դրանից, ներկա օրենսգիրքը սահմանում է օպերատիվ հետախուզական գործունեության արդյունքները ապացույց չեն։ Կա գաղտնի քննչական գործողություն, եթե գաղտնի քննչական գործողության բանում են, ապացույց է։ Եթե որպես օպերատիվ հետախուզական գործունեություն են իրականացնում, դա ապացույց չէ, սա մեկ։ Երկրորդը հարցի մյուս կողմն է, թե ինչքանով է դա օրինական։ Այսօր մեր իշխանությունին օրինական ոչ մի բան չի դարձվում։ Այսօր մեր իշխանությունին դարձվում են տանը ֆոնը ստեղծել ինչ-որ բանի։ Անկախ նրանից դա կլինի օրինական թե անօրինական։ Հիմա դա օրինական է, թե անօրինական, մենք երբ որ համապատասխան հիմքերը վերցրեցինք, որ կարող ենք գնահատել։ Այս բանը չեմ կարող ասել։ Ոչ, դա չեմ կարող ասել։ Վերադառնանք էլի շտապօգնության բժիշկները պարոն Ղուկասյանի համար չէին։ Իմ ներկայության ընթացքում ոչ։ Պարոն Հարապետյան, տեղեկություն ունեք միայն այս վարույթով է սահմանափակվելու պարոն Ղուկասյանի նկատմամբ հետապնդումը, որովհետև ընդդիմադիրները համարում են սա քաղաքական հետապնդում։ Հնարավոր է լրացվի կամ նոր մեղադրանք առաջադրվի։ Ես էլ եմ համարում քաղաքական հետապնդում եւ ոչինչ բացառել չի լինի, ավելին ասեմ, այսօրվան պարոն Ղուկասյանը սպասում էր, հենց չի որ պարոն Ղուկասյանի համար սա ինչ որ անակնկալ էր կամ անսպասելի բան էր։ Բոլորներ պարոն Ղուկասյանն էլ իր ներշրջանի մարդիկ բոլորներ սպասում էին, որ այսօրը հասու է ոչ թե այն պատճառը, որ ինքը ինչ-որ բան անելու է, այլ երկրի առաջի դեմքը ազգային ժողովի ամբիոնից այս հրահանգը արդեն տվել էր։ Դա ասված, որ այս հրահանգով ավարտվի եւ մյուս հրահանգին չհասնեն, մասնավորապես առերևույթ ֆիզիկապես ոչնչացնելու հրահանգին։ Առավոտյան տեղեկություններ տարածվեցին, թե նրան տապալել են գետնի, բռնության ենթարկել։ Մուտք գործելուց եղել է, այո, մուտք գործելուց եղել է շատ ես կասեի անշնորհք ձևով ներխուժում քաղաքապետարան, երբ բոլորովին դրա կարիքը չկար, վերջը այդ քաղաքապետարանում Հայաստանի Հանրապետության դրոշն ու գերբն է խփած, ինչ որ հանցավոր որջ չէին մտնում։ Մտնում էին, չգիտեմ, այդ գերբը երևի իրենց համար։ Հա, Արարատ լեռը կա, կարող է դա է մի քիչ զայրացրել ներխուժողներին, բայց ամեն դեպքում, կներեք, ամեն դեպքում ներխուժումը չի եղել նորմալ։ Եթե եկել է խուզարկության, ընդ որում Վարդան Ղուկասյանը չի ունեցել որևէ դավարական կարգավիճակ, եկել է խուզարկության, ձեր խուզարկությունն արել։ Պարոն Հարապետյան, իրեն չէին հրավիրել։ Չէ, չէին հրավիրելու, որտեղ հրավիրեին մարդը ներկայանալու էր, միանշանակ։ Ավել խուզարկություն են իրականացնում։ Խուզարկություն։ Վերաբերելի չի պարոն Ղուկասյանին դուք ասում եք, այդ դեպքում գրասենյակում ինչ կարող են գտնել։ Ֆոն է պետք, ժողովուրդ ջան, ֆոն։ Բոլորը տեսնեն, որ պարոն Ղուկասյանի դեմ կա կազմակերպված արձակում, ճնշում։ Գրասենյակը ո՞րն է, քաղաքապետարանը։ Չէ, իր անձնական գրասենյակն է։ Իր անձնական գրասենյակն է։ Դա մենը ֆոն, որ քաղաքում Այս բոլորը վարույթի տեսնեն։ շրջանակում, հա, պարոն Հարապետյան։ Հավանաբար այո։ Հավանաբար այո։ Եղել է նաև նման դեպքեր, այո, բոլորը մեծ մասը տեղափոխել են իմ տեղեկություններով ոստիկանության
Ախուրյանի բաժին, Տուգանային հրապարակ, անհասկանալի պատճառներ։ Չգիտեմ, որ վաղը միադել, ասեմ Վարդան Ղուկասյան լավ համայնքապետ չէ, ԱՊԼ-ը քաղաքի։ Եվս մեկ անգամ հստակ այս պահին արդեն դատարան տեղափոխում են Ղուկասյանը, ինչ տեղեկություն ունի։ Չկա որևէ տեղեկություն, որ նրան տեղափոխում են դատարան։ Եթե հակակոռուպցիոն դատարանում արդեն միջնորդություն է մուտք կագրել, դա ակնհայտ ապօրինի է։ Առանց, այսինքն Կաշառք ստանալու երկրորդ մաս, խոշոր չափ։ Մի հոտ։ այսինքն Հոդվածը վերագրված է կաշառք ստանալ, բայց դիսպոզիցիայի մեջ ստանալու մասին, նկարագրության մեջ չկա ստանալու մասին։ Որպեսզի մեր գործողությունները հստակ լինեն։ Մենք սպասում ենք պարոն Ղուկասյանի գուցե դուրս անեն ու տանեն, թե Ես պետք է ծանուցվեմ այն մասին, որ թե արդյոք դատական նիստ կայանալու է ՀԱՊՄ միջոցի հարցի քննարկման համար։ Հաջորդ սպասելը դա է, որևէ այլ հարց չկա։ Հոդվածը կաշառք ստանալն է, Հոդվածը այո։ բայց դուք ասիք որ կաշառք պահանջելու բանով է։ Նկարագրության մեջ գրված է հոդվածի վերնագիրը կաշառք ստանալը, դիսպոզիցիան կաշառք ստանալը կամ պահանջը կամ համաձայնություն ձեռք բերելը։ Կամերով Այդ ձայնագրություններով են ապացուցում ու կաշառքական։ Ես ձայնագրություն չեմ ասել։ Չէ, այն ինչ որ հրապարակվել է, այն ինչ որ հրապարակվել է։ Որևէ այլ տեղեկություն մեղադրանքի որոշման մեջ չկա։ Չկա, որ ասի Պողոսն ասում է գնացի համաձայնություն ձեռք բերեցի, նա էլ համաձայնեց, չկա նման բան։ Եթե կաշառք տվող այդ ձերբակալվածն էսպեկտա թե չէ։ Հիմա ես միգուցե, բայց այսպեսի մտավախություն ավելի շատ համոզմունք ունեմ։ Ենթադրյալ կաշառքողներն ասում են ձերբակալվածն էսպեկտա, ասում են միգուցե մենք չգիտենք։ Հա, չգիտեք։ Հա, մենք չգիտենք։ Բայց ես այլ մտավախություն ունեմ, որ այս ձերբակալությունները չեն կամ ձեզ ֆիքսել։ Մի փոքր առաջ է, եթե դժվար չէ։ ձերբակալությունները Էլի հա խնդրում շարունակվող պրակտիկա են, մարդկանց վերցնում են, տանում ազատությունից զրկում են, վախեցնելով ցուցմունքներ են կորզում եւ ազատության դիմաց այդ ցուցմունքները վերցնում են ընդամենը։ Կներեք, աբսուրդ չթվա հարցը։ Աղբատար մեքենայից ցուցմունք վերցրել են, որ տարել են։ Կամ Որ մեքենաներին։ Չգիտեմ, այդ մեքենաներին տարել են երևի ինչ-որ քննչական։ Դե Վարդան Ղուկասյանի որդու գործից քիչ մնաց հողից է ցուցմունք վերցնեն, ես չգիտեմ։ Հա, հող էին տարեթափել, Վարդան Ղուկասյանի որդու մեղադրում են Վերման դրան։ ենթարկելու ձևի հետ կապված, քանի որ պարոն Ղուկասյանը եւս մեկ գործով անցնում է սատական process-ների մեջ, ու տեսնում ենք, որ բարբերաբար գալիս է դատարան, պատշաճ ներկայանում է, հնարավոր չէ պարզապես ծանուցել եւ այս դեպքում էլ նա կներկայանար դատական։ Ժորժ, միանշանակ, կարիքը չկար առհասարակ նրան ձերբակալելու։ Մարտուն ակնհայտ աբոյնի անձին արդեն ձերբակալել է, այդ ձերբակալման փաստը մեկ անգամ դատարանների կողմից հաստատվել է։ Վերաքննիչ դատարանը որոշում ունի, հիշում եք, մինչև ընտրությունները, երբ էլի մասկի շոու կազմակերպեցին եւ Վարդան Ղուկասյանին դիմակավորները ձերբակալեցին։ Դատարանը, վերաքննիչ դատարանը ֆիքսել է, որ այդ ձերբակալումը եղել է աբոյն։ Դրանից հետո բազմաթիվ process-ների Վարդան Ղուկասյանը ներկայացել է։ Հիմա այս process-ին ինչու չպետք է ներկանալ, այդ պետք է տանեին, որտեղ դրանից առաջ կրկնում եմ, երկրի առաջին դեմքը տվել է արդեն հրահանգը։ Եվ ոչ միայն այս հրահանգն է տվել, ես վախենամ ուրիշ հրահանգներ Մի է բան տվել։ էլ ճիշտ է, պարոն Արապետյան, այս պահին ինչ իրավիճակ է, այնտեղ ինչ գործողություն իրականացնում, որտեղ դուք դրսում եք Վարդան Ղուկասյանի մասնակցությամբ այլևս ոչինչ չի իրականացվում։ որտեղ քիչ առաջին հակակոռուպցիոն կոմիտեից էլ ասացին, որ կալանքը որպես խափամամիջոց կիրառելու միջնորդություն ներկայացել արդեն ձեզ ասել են դա։ Դա ոչ, դա ակնհայտ ապօրին է։ Դա կարող է ներկայացվել, կրկնում եմ, մեղադրյալի հետ միաժամանակ։ Հենց հիմա Ես Վարդան Ղուկասյանի հետ վերևն եմ եղել։ այսինքն այդ Ինքը պահին դատարանում չի եղել։ Չէ, ներկա հակակոռուպցիոն կոմիտեն, այսինքն բանը կալանքը միջնորդելու է դատարանի, որպեսզի ընտրենք կալանքը որպես խափանման միջոց։ Դա կարող է միջնորդելու է, բայց միջնորդությունը այս պահի չի կարող լինել օրենքի տեսակետից։ Հա։ Դե հիմա մի վարքան հեսա։ Դե ձերբակալման որոշման մեջ էլ է գրված, որ դատարան ներկայացնելու նպատակով են Ինձ բառացի ասացին Գյումրի համայնքի ղեկավարի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու միջնորդություն է ներկայացվել դատարան։ Ներկայացվել, այո։ Դա ակնհայտ աբոյնի գործողությունը պատասխանատու կերպով հայտարարում է։ Քննիչ ինչպես է ներկայացրել, եթե Թե 72 ժամը չի։ Չէ, սա այլ ռեժիմ է, ժողովուրդ չէ, նայեք։ Անձը ազատության մեջ գտնվող մեղադրյալին դատարան ներկայացնելու համար ձերբակալում է։ 12 ժամվա ընթացքում պետք է մեղադրանք առաջադրել ու մեղադրյալի հետ միաժամանակ միջնորդություն ներկայացնեն դատարան։ 12։ Դե հիմա 12 ժամվա Դե հիմա 12 ժամվա ռեժիմի մեջ են։ Եթե իրանք միջնորդություն մուտքագրում են դատարան, այդ պահին մեղադրյալն է պետք է լինի դատարան։ Չի կարող մեղադրյալը լինել այստեղ, միջնորդությունը լինի Դե դատարան։ երևի գրավոր ձևակերպել են ֆիզիկապես կգնան երկուսով իրար։ Այլ հարց է դա, որ ամեն ինչ էլ գծած է, բայց օրենքի տեսակետից դա ակնհայտ ապօրին